Էն էլ փակում են։ Էլ դուելներ փակեր, թե բացեր կամ ժողովուրդը չեն ելնի խոսալու։ 100 դրամ չեն ավելացրել։ Ասա տեսնեմ։ Իմ երկու թոռնուհիները ուսանող են։ Հիմա իրանք առել են քաղաքային տրանսպորտի մշտական։ Հիմա մի հատ էլ պիտի էս մշտականից առնեն։ Ինչի համար։ Չէ, հարցը մի հատ էլ չէ, մե առել մեր երկրորդ, երրորդ։ Մեր վարչապետը մեծ տեղ է տալիս ուսման, բայց մտածում է, որ հենց ուսանողները ուսումը դրանցից է սկսվում։ Այնպես որ ծանրացնում է ժողովրդի բեռը, շատ դժվար է։ Ներեք, էլի ես բան չեմ ասում։ Պրոշյանը էլ եմ կրկնում, մի անգամ էլ ասի, Պրոշյանը չի եղել, քաղաքային գիժ չի եղել, էսի եղել է 65 թվի Ծապարալի Քասաղ գյուղը քանդելուց հետո եկել են Քասաղ գյուղ, 64 թվից տեղ եղել է քաղաքային գիծ, մինչև առ այսօր, այսօր ինչ է փոխվել, հասեք հիմա գիծը աջուրդով շայել են, ոնց են արել, ինչ են արել, եկել են հիմա բերել են ավտոբուսի փոխարեն, մտցնում են գազել, առավոտ ասեմ 7:30-ից մինչև 10-ը 400-500 աշխատող ուսանող է գնում։ Գազելը չի աշխատել ոստեղ, պլյուս 250 դրամ տաս, ֆիզիկայի խաչմերուկ, այդ 400-500-ը լիցի հիմա այնտեղ պրոբկա սարքե կամ ինչով գնան։ Ուսանողը ոնց է գնում, գալի, այդ ինչ գումար են աշխատում ժողովուրդը, որ երկու հատ ուսանող պահեն կամ ֆիզիկայի խաչմերուկ գնալը, իմաստ ասա, խի են գնում, հանրապետական հիվանդանոց, ասեն ավելի լավ է, այդտանք հիվանդանոց, գժվել են։ Իսկ դուք էլ եք դեմ, որպեսզի բանակցությունները գնա Եղվարդում, այլ ոչ թե օրինակ հենց Քասախում։ Թող եկել են, էս ժողովուրդն է ստեղ։ Երկու հոգու համար մի գնանք Եղվարդ, թե երկու հոգին ենթարկվես կամ ժողովուրդը, գան պարզ, բաց խոսեն, որ գնացի նորից բանակցող ես չգիտեմ, ով է, ինչ է, չգիտենք ինչ է։ Ժողովրդի ներկայացում բաց խոսակցությունը վատ բան է։ Ասում են, որ այստեղ չեն կարող քննարկել։ Լավ սիրուն, մեծ գյուղապետարանում ամեն հարմարություն կա, թող էլ նստեն Վախենում են, որ կարող է վիրավորական Այս գյուղը պաշտոնյա չեն ուտում, ոչ գայլ են, ոչ էլ գազան են։ Հակառակ, մենք ենք իրանցից վախենում։ Մենք իրանցից վախենալու, իրանք մեզանից վախենալու ոչինչ չունեն։ Գան մեր հարցերի պատասխանը տալիս ենք, հարցերի պատասխանի լուծումը տան, թողեն գնան։ Ինչից եմ վախենում։ Ասում են կարող Դու խի չես վախեցել, որ եկել ես։ Չէ, դες բան չկա, Մենք կարող է սադրեք։ Ինչը սադրել։ Մենք եկել ենք, նման ենք սադրողների։ Սադրիչները իրանք են։ Սադրողները իրանք են, որ այսօր չհասան այս ժողովրդին։ Երեք ստեյց մինչև ֆիզիկայի խաչմերուկ հասնելը 2000, 2500 տաքսին փող է վերցնում 3 կիլոմետրի համար։ Ինչի համար։ Ինչի համար հարուստ ենք։ Մենք սադրելու բան չունենք, թող գան, ժողովուրդը նստեն, խոսան, բան, խեն գնում երկու հոգի իրար հետ բանակցեն, թող ժողովուրդը հետ պարզ խոսան։ Մենք ոչինչ չունենք վախենալու, ոչ էլ իրանք։ Մենք նորմալ ասենք։ Հիմա ինչ սպասելիքներ ունեք այդ Աղջիկ ջան, ինչ որ դու ունես, այնն էլ ես ունեմ։ Ես չգիտեմ ինչ ունեմ։ Ինչ իմանամ։ Գալիս եմ բանակցելու, ես չգիտեմ ինչ եմ բանակցելու։ Մեր ասածը չեն, ես գիծը միշտ էլ փակ կմնա։ Չի բացվելու, որովհետև 17 հազարանոց գյուղ է, ես ոնց կարաս դու 6 հատ մարշրուտկա մտցնես, ժամը 7-ից հետո դու ոնց որ տան դուռը փակես, գնաս։ Ոնց կլնես։ Ինչ կա, թող այն ձևի մնա, մենք իրանցից գոհ շնորհակալ կլինենք։ Թեկուզ անկախ դրանից, թեկուզ 50 դրամ ավելացնեն, թող մեր ավտոբուսը մնա։ Ոչ թե 100 դրամ ավելացնեն, մարշրուտկա մտցնեն։ Էս հաշվարկել են, եկել են այստեղ։ Ուրիշ ես բան չունեմ ավելացնել։ Շնորհակալություն։